Զբաղվածությունն ու միգրացիան եւ երիտասարդության խնդիրները Գյումրիում թեմայով քննարկում է ծավալվել։ Ոչ ֆորմալ հանդիպումը նախաձեռնել է մեդիա կենտրոնը Տրանսֆորմեր մշակույթ հանդիպների վրա նախագծի շրջանակներում։ Գյումրու զատ նյունաբովանդակ քննարկումներ լինելու են հանրապետության բոլոր մարզերում։ Միգրանտները, այդ խոսքը սեզոնային միգրանտների մասն է, կամ ժողովրդական լեզվով ասած խոպանչիների։ Ասում է, իրենք նման են թռչող չվող թռչունների, իրանց մեջ ինստինկտ կա։ Հենց գարունը բացվում է, իրանք ասում է պետք է չվեն, որովհետև այդ տարիներ շարունակ իրենց մեջ ձևավորվել է այդ պրակտիկան, որ ասենք իրենք իրենց կյանք գոյատևման խնդիրները պետք է լուծեն միգրացիայի միջոցով, և դա արդեն նաև հորից որդու։ Գործազրկության բարձր ցուցանիշ ունեցող Շիրակի մարզում միգրացիոն վիճակագրությունն ևս ուսադրող չէ։ Մարզից առաջին զանգվածային արտագաղթը եղել է 90-ականների մութ ու ցուրտ տարիներին, երբ շատերը փորձել են երկրից հեռանալով գոյատևման խնդիր լուծել, ասում է ազգագրագետ Աղասի Թադևոսյանը։ Փախչում էին Հայաստանից, որպեսզի գոնե ապրեն մի այնպիսի միջավայրում, որտեղ կա լույս, տաք ջուր, հնարավոր է ինչ-որ տարական հարցեր լուծել։ Երկրորդ մեծ փուլն եղել է 2000-ի սկզբին, երբ շատերն ընտանիքներով հեռացել են Հայաստանից, հետևելով տարիներ առաջ նույն քայլին դիմաց իրենց մտերիմների խորհրդին, ովքեր որ գնում գալիս էին և արդեն տեսնում էին, որ դրսում ավելի մեծ հնարավորություններ կան երեխաների ապագայի, հենց իրենց իսկ համար։ Եկավ մի պահ, որ միգրացիան դիտարկում էին որպես մարդկային զարգացման նաև միջոց, այսինքն իրենց երեխաների ապագան դադարեցին տեսնել Հայաստանում։ Երրորդ փուլը միգրացիայի հիմա է, երբ մարդիկ գնում են Հայաստանից, այստեղ այլևս չտեսնելով իրենց զավակների ապագան, ծնողներն երեխաների հետ մեկնում են նրանց լավ կրթություն ստանալու հնարավորություն ընձեռելու, հետակայում էլ բարձր վարձատրվող և կայուն աշխատանք ապահովելու նպատակով։ Աղասի Թադևոսյանն ասում է, արտերկրում անակնկալի է եկել, երբ տեսել է, թե հեղինակավոր ընկերություններում ինչքան հայեր են աշխատում։ Սան Ֆրանցիսկոյում ես տարօրինակ զարմանքի մեջ հայտնվեցի։ Microsoft-ում այնտեղ մոտավորապես ինձ ասացին, որ 500 Հայաստանից արտագաղթած 500 ծրագրավորող աշխատում հայաստանցի, որոնք արդեն մի մասը քաղաքացիություն էին ստացել, մի մասը քաղաքացիություն ստանալու պրոցեսում էին, բայց ամեն դեպքում որոշները նույնիսկ այսպես կոչված սիլիկոնային հովտում ունեին մասնավոր բաներ, հիմնադրած գրասենյակներ։ Նույն այդ քաղաքացիները Հայաստանում հնարավոր է լինեին գործազուրկներ կամ ունենային ցածր վարձատրվող աշխատանք։ Ազգագրագետն ասում է, երկրում ներկա պահին գրեթե բոլոր ոլորտներում ձևավորված է մարդկային կապիտալի դեֆիցիտ։ Կանգնել ենք մի իրավիճակի առջև, որ արդեն պետականորեն հայտարարում ենք միգրացիան որպես տնտեսության ստրատեգիական ռեսուրս, այսինքն մենք համարում ենք, տեսեք, օրինակ մեր ազգային անվտանգության խորհրդի նախագահ Արտուր Բաղդասարյանը հատուկ բանակցությունների գնաց, որովհետև իրոք մարդիկ, ընտանիքներ կանգնել էին կրախի առջև այն պահին, երբ որ Ռուսաստանը միգրացիան կարգող ինչ-որ նոր օրենքներ ընդունեց։ Էթնոաշխարհագետ Արտաշես Բոյաջյանն ասում է, Գյումրու շատերն են գնում, սա ասները իշխանությունների ծրագիրն է։ Իշխանությունների, հատկապես նաև ոչ պրոֆեսիոնալ քաղաքականության արդյունքում ես կարող եմ ասեմ, որ հանրապետության իշխանությունները նպատակ են դրել, որ Գյումրին պիտի 50,000-ից ավել բնակչություն չունենա։ Իրանք այդ քաղաքականությունը իրականացնում են։ Հիմա այդտեղ երիտասարդները ուր կգնան, ինչ կանեն, ինչ կանեն, չեն անի, դա իրենց հետաքրքիր չի։ Երիտասարդների կարծիքով շատ գյումրեցիներ այսօր ձգտում են ստանալ այնպիսի մասնագիտություններ, որոնք հետակայում հնարավորություն կտան շատ գումար վաստակելու։ Սրանից բացի մի խումբ կա, որ մասնագիտանում է ու տիրապետում այնպիսի արհեստների, որոնց կիրառմամբ կկարողանա աշխատանք գտնել ոչ թե Հայաստանում, այլ երկրից դուրս։ Այս քննարկումը, որն իրականացվեց Տրանսֆորմեր մշակույթ հանդիպների վրա նախագծի շրջանակներում, շարունակական է։ Նախատեսվում են այսպիսի ոչ ֆորմալ հանդիպումներ և բացօթյա քննարկումներ հանրապետության բոլոր մարզերում։ Արմեն Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Այսօր Գյումրիում տեղի ունեցավ զբաղվածություն, միգրացիա և երիտասարդության խնդիրները թեմայով բացօթյա քննարկում։ Մասնակիցները հիմնականում անդրադարձան արտագաղթի դրդապատճառներին՝ սոցիալ-տնտեսական վատ պայմաններ, գործազրկություն և այլն։ Քաղաքագետ Արմեն Ղազարյանը մեզ հետ զրույցում նշեց, թե ճիշտ է առաջնային պետք է համարել այն, որ մարդիկ վատ պայմաններից դրդված են լքում Հայաստանը, բայց պետք է չմոռանալ նաև խնդրի քաղաքական կողմը։ Քաղաքական ուժերը ասում են, տեսեք ինչ վատա, որ կա արտագաղթ, հա, բոլորն է գիտակցում են ինչ վատա, որ կա արտագաղթ, բայց դա մի հատ սոցիալական ու տնտեսական երևույթ, հա, որին պետքա պարտադիր քաղաքական անդրադարձ կատարվի։
Իսկ ազգագրագետ Աղասի Թադևոսյանի կարծիքով այդ ամենից զատ չպետք է մոռանալ նաև խնդրի բարոյական կողմը. Կառավարող վերնախավի, այսինքն ովքեր որ պատասխանատվություն են կրում երկրի զարգացման ռազմավարության մասին և ներկայի մասին, իրենց բարոյականության բացակայության մասին է։ Դիտարկումներն ըստ ազգագրագետի ցույց են տվել, որ մեր երկրի տարբեր ոլորտներում այսօր որակյալ մարդկային կապիտալի խնդիր կա։ Ստեղծված իրավիճակի ելքն ըստ մասնագետի իշխանության որակի փոփոխությունն է։ Մարդիկ պետք է հավատան, որ ասենք օրինակ արդարություն դա արժեք է, և ավելի մեծ արժեք է, քան ասենք մյուսին կցելը, ավելի մեծ արժեք է, քան շուստրիությունը։ Սան Ֆրանցիսկոյում ես տարօրինակ զարմանքի մեջ հայտնվեցի։ Microsoft-ում այնտեղ մոտավորապես ինձ ասացին, որ 500 Հայաստանից արտագաղթած 500 ծրագրավորող աշխատում Հայաստանցի, որոնք արդեն մի մասը քաղաքացիություն էին ստացել, մի մասը քաղաքացիություն ստանալու պրոցեսում էին, բայց ամեն դեպքում որոշները նույնիսկ այսպես կոչված սիլիկոնային հովտում ունեին մասնավոր բաներ, հիմնադրած գրասենյակներ։